Ֆորտունա լորմարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես թողարկումը բացառության կարգով սկսում ենք մարզական լուրով, ավարտվել է լորմարզպետ Արթուր Նալբանդյանի գավաթի խաղարկությունը, թեժ պայքարում, որ թիմը հասավ գլխավոր հաջողությանը, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Մարզպետի գավաթի ամենամյա մրցաշարը մեկնարկեց մայիսի 1-ին։ Մայիսի 9-ին հաղթանակի օրը մրցաշարի փակումներ, իսկ միջպաշտոնական փակումն ու պարգևատրումը ամենավճռորոշ խաղն է, որ թիմին կհաջողվի մարզպետի գավաթին արժանանալ։ Մարզպետը հանդիսատեսի շարքերից է հետևում խաղին։ Եզրափակիչում են Լոռու մարզպետանի և Վանաձորի պետական համալսարանի թիմերը։ Թեժ ու հետաքրքիր խաղի արդյունքում հաղթեց պետական համալսարանի թիմը։ Միջպարգևատրումը 1 րոպե լռության փարգանքի տուրք քարորյա պատերազմի հերոսների համար, հնչում է նաև հիմնը փառք տալով դարձյալ մայիսյան երատոնի մասնակիցներին։ Ինչպես նախորդ մրցաշարերում, այս անգամ ևս մրցանակային տեղ գրաված թիմերը պարգևատրվեցին Լոռու մարզպետի գավաթով, մեդալներով և դրամական մրցանակով։ Համապատասխան խրախուսական պարգևներ էին նախատեսված նաև լավագույն դարպասապահ, լավագույն պաշտպան, լավագույն կիսապաշտպան և լավագույն հարձակվող անվանակարգերում, դե իսկ գավաթի տերը Վանաձորի պետական համալսարանի թիմն է։ Առանձնանում էր նրանով, որ թիմերը բավականին շատ էին և ամեն տարի ցանկություն հայտնող թիմերի քանակը մեծանում է, սա խոսում է այն մասին, որ մրցաշարը իրոք կայացած մրցաշար է և ամենակարևորը, որ այս տարին առանձնացավ նաև, որ մենք հաղթանակի օրը նաև եզրափակիչ խաղ անցկացրեցինք, որը նույնպես պատահական չէ, սա իր մեջ մեծ խորհուրդ ունի և այսօր, ինչպես տեսակ, ուժեղ պայքար էր գնում խաղադաշտում և բնականաբար հաղթեց ուժեղագույնը։ Լոռու մարզպետի ֆուտզալի 2016 թվականի հերթական առաջնությունը ևս պատմություն դարձավ, մասնակցելու հայտ էին ներկայացրել թիմեր Լոռու մարզի բոլոր տարածաշրջաններից։ Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետի գավաթ 2016-ին մասնակցեց 20 թիմ։ Արդեն ավանդական է և ամենամյա մենք 2017-ին անպայման կհանդիպենք։ Ֆուտբոլի առաջնությունը մարզում արմատավորելու և համակողմանի սատարելու համար մրցաշարի կազմկոմիտեն պատվո հուշամեդալով պարգևատրեց Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին։ Անահիտ Կարապետյան, Հավլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ այսպես Վանաձորի քաղաքապետարանը միջոցներ է հատկացրել, որպեսի մարզկենտրոնի բոլոր հրապարակները ծաղկապատվեն։ Գործը բնականոն հունով կընթանար, եթե չլինեին գողերը։ Հերմինե Յավրյանն է շարունակում։ Վանաձորում բուրոն ընթացքի մեջ են ծաղկապատման աշխատանքները, սակայն հակառակ քրտնաջան աշխատանքներին ու ներդրված միջոցներին նեցուկ համայնքային ոչ առևտրային կազմակերպության աշխատակիցները հիասթափությամբ ու ինչ որտեղ նաև վրթովմունքով են խոսում քաղաքի բնակիչների մասին։ Նշենք, որ վրթովմունքն արդարացված է, տնկված ծաղիկները լույսը բացվելուն պես անհետացած են լինում, քաղաքացիները դրանք տանում են իրենց այգիներ։ Ժողովուրդ ջան, մեր քաղաքը ծաղկեցնում ենք, խնդրում ենք, որ չջարդեք, չգողանաք, չփշրեք, հետո դժգոհում եք, որ քաղաքը սիրուն չի, գեղեցիկ չի, խնդրում ենք բոլորիս կողմից, բոլորիս, որ քաղաքը գեղեցկացնում ենք ու ձեռք չտաք։ Հիմնականում գողանում են, չի կարելի, թող մոտենան խնդրեն, մի ծաղիկ տանք, բայց չգողանան, քաղաքը գեղեցկացնում ենք իրանց համար, որ իրանք նստեն, վայելեն։ Վանաձորցիները պետք է ավելի սրտացավ վերաբերմունք դրսևորեն համայնքի ու հատկապես լավ գործերի նկատմամբ, չտանեն ծաղիկները, իսկ հրապարակներ ու այգիներ այցելելիս թույլ չտան երեխաներին փչացնել դրանք։ Քաղաքապետարան ոստիկանություն համագործակցության շրջանակներում խնամված տարածքներում կհաստատվի վերահսկողություն, այնուամենայնիվ քաղաքապետարանից ևս մեկ անգամ կոչ և հորդոր քաղաքացիներին, այս անգամ հույսով, որ գիտակցաբար կմոտենան հարցին և բանը չի հասնի պատժամիջոցների կիրառմանը։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Հիմա Մոբայլ Սենթեր խանութ սրահի մասին պատմում է Վաչե Մատինյանը։ Ես
Samsung Electronics, Nokia, Micromax, LG, HTC, Fly, Lenovo ապրանքանիշերի պաշտոնականներ կրողը Հայաստանում, իր մասնաճյուղը բացեց նաև Վանաձորում։ Mobile Center խանութսրահը, որն արդեն գործում է Վանաձորի Տիգրան Մեծ 71 հասցեում, հաճախորդներին առաջարկում է բջջային հեռախոսների լայն տեսականի, մատչելի գներով և 1 տարվա երաշխիքով։ Այստեղ, ինչպես տեսնում եք, ներկայացված է բավականին լայն տեսականի, ունենք ապարեկի բավականին ճկուն տարբերակներ, առաջարկներ, տեսականին պարբերաբար թարմացվում է և կարծում եմ գնորդը իրեն համապատասխան տարբերակ անպայման կընտրի։ Mobile Center խանութների ցանցը բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցն է Հայաստանում։ Այն իր հաճախորդներին առաջարկում է միայն օրիգինալ արտադրության տեսականի, որը պարբերաբար թարմացվում է։ Բացի բջջային հեռախոսներից և պլանշետներից, խանութսրահը առաջարկում է նաև տարբեր աքսեսուարներ, ինչպես բջջային հեռախոսների, այնպես էլ պլանշետների համար։ Ունենք բջջային հեռախոսների աքսեսուարների լայն տեսականի, տարբեր բրենդերի ներկայացված են այստեղ։ Խանութսրահում գործում է նաև ապարիկ վաճառք, Mobile Center խանութների ցանցը հավատարի մնալով իր սկզբունքներին վստահեցնում է, որ գնային քաղաքականությունը նույնն է և Երևանի և մարզերի մասնաճյուղերում։ Ամբողջ ցանցի, այդ թվում և Վանաձորի մասնաճյուղում գործել են նույն պայմանները, ինչ որ Երևանում, թե կանխի գների մասով, թե ապարիկի պայմանների մասով։ Մեծ նշանակություն ունի, մեծ կարևորություն ունի, հեռախոս ամեն դեպքում էլ պետք է։ Ընտրել ենք 102 ցանոց Թորնիկիս համար։ Դի շատ կարևոր, որովհետև կոնկրետ չունենք մասնագիտացված խանութ հեռախոսների, ընտրության հնարավորությունը ավելի շատ է, հաճախորդը ավելի շատ կիմանա ինչ ընտրի ըստ ցանկության։ Mobile Center խանութների ցանցի Վանաձորի մասնաճյուղի բացման արդիվ խանութանակնկալ էր պատրաստել իր առաջին 10 գնորդի համար։ Վերջիններս գնելով ցանկացած բջջային հեռախոս ստանում էին ևս 1 բջջային հեռախոս նվեր։ Պես անակնկալ մեր Վանաձորի բնակիչներին մատուցեցինք հետևյալ անակնկալը. Առաջին 10 գնորդները ցանկացած հեռախոս կամ պլանշետ գնելուց ստացան ևս 1 հեռախոս նվեր մեր խանութների ցանցի կողմից։ Mobile Center խանութների ցանցից վստահեցնում են, որ անակնկալները դեռ առջևում են։ Վաճամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումը 20:55-ին է, այդ ժամին տաղավարում կաշխատի Անահիտ Կարապետյան, այս հատվածում առաջարկում եմ դիտել նաև գուգարած թեմի տրամադրած տեսանյութը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն վարիք։